արտադրված է Հայաստանում, ելակետ կետեմը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Ձեզ ենք ներկայացնում Արտոիդ հայկական ապրանքանիշը, որը կանանց է ներկայացնում տարբերվող դիզայնով գեղեցիկ և յուրօրինակ մետաքսե, կաշմիրի և բրդյա շարֆերի մեծ տեսականի։ Արտոտ հայկական արտադրության ապրանքանիշի հավաքածուների լայն տեսականիների մանրամասն կարող եք ծանոթանալ և ձեռք բերել իրենց կայքում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։